իշխաններ չկրկնելու համար ժողովուրդը պետք է ձևավորի իշխանություն և ժողովրդի քվեն պետք է չգողանալ։ Այն ժողովրդավարության հիմքն է։ Երբ որ այդ քվեն չգողանանք, ձևավորեն պիսի իշխանություն, որը պետք է սպասարկի ժողովրդի նպատակները, իսկ նպատակները հստակեն բոլորիս համար, դա նույն հերթականությամբ են։ Նախորդ հարցի հետ կապված, երբ որ դուք հարց եք տալիս մեր հարգարժան գիտնականին, թե սահմանի հետ կապված խնդիրները, մենք խոսում ենք սովետական տարիներին ձևավորված ճանապարհների, ջրագծերի, դրանք կարող էին անցնել մեր տարածքով, հարևան երկրի տարածքով, բայց երբ որ պետությունները անկախացան, դա սովետական տրամաբանության և անվտանգային տանիքի բացակայության պայմաններում բերեցին կոնֆլիկտների։ Ես ինքս այդ թվերին եղել եմ, երբ որ Սովետական Միությունը կար ներքին գործերի փոխնախարար, հետո նաև պաշտպանության փոխնախարար, և այդ հատվածի կռիվները ոնց սկսվեցին որը որից հետո, և շատ լավ հիշում եմ ՕՄՈՆ-ի գործողությունները սովետական այդ տարածքում, և բնականաբար այդ կոնֆլիկտը պետք է բերեր սահմանազատման, բայց պետական սահմանի չէր բերում, պետական սահման հիմա են գցում։ Ես ուզում ասեմ, մի պարզ բան կա այս գործողությունների տրամաբանության մեջ, պարզ մի նախադասությամբ, այն ինչ որ մերն է, մերն է, այն ինչ որ իրենցն է, դրան հասնելու համար երկու կողմն էլ պետք է երկար ճանապարհ անցնեն։ 30 տարի է Վրաստանի հետ մենք սահմանազատման գործընթացի մեջ ենք, դեռ չի ավարտվել։ Երբ կավարտվի, չգիտեմ, որտեղ ընդեղ ամեն մի թուփը պետք է նայես, որը որտեղ է, որը որտեղ չի, բայց երբ որ ըմբռնումը կա, գիտակցումը կա, դա արդեն տեխնիկական խնդիր է դառնում։ Եկեք տիրոջ աչքերով նայենք և մեր երկիրը դարձնենք այնպիսին և տեր լինենք այն իրողություններին, որը որ մեզ չի բերի դեպի ուրեմն ծանր հետևանքների։ Շնորհակալություն, և մենք ավարտեցինք մեր